Այ, այս ինչ լավ քնեցի ու վեր կացա։ Так, բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր դուք ինչպես տեսնում եք, ես գտնվում եմ Minecraft-ում ու այսօր մենք վերջապես գոյատևման երկրորդ դրդաշրջային 8-րդ մասն եմ անում, ժողովուրդ ջան, ու դե ինչպես տեսնում եք, դե արդեն ես Minecraft-ում եմ, ժողովուրդ ջան, լայքեր դրեք, բաժանորդագրվեք ալիքին, հասնենք 10 լայք այս վիդեոյի տակ, անպայման հասնենք 10 լայք և հասնենք 130 հետևորդ, մի հոգի ա մնացել, որ հասնենք 130 հետևորդ, ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք անպայման ու բանը ու լայքեր դրեք ու կոմենտներում եք գրեք, ժողովուրդ ջան, ինչ անենք, ժողովուրդ ջան, կոմենտներում գրեք ինչ անենք հիմա, գնանք հանք, թե գնանք մի հատ բասեյն, մի հատ հավես, թե ինչ անենք, անպայման կոմենտներում անպայման գրում եք ձեր կարծիքները, ինչ լավ բան անենք հենց հիմա, ժողովուրդ ջան, ֆերմա ստենց նորմալ չի, չէ, գնանք գոնե ֆերմա հավաքենք, ու դե դրում էլ ես ֆերմա չեմ գնա հավաքելու, կգնամ երևի մի քիչ կգնամ մեր բասեյն, կթռնենք բասեյն, մի քիչ կզբաղվենք մի բանով, հետո նոր կգնանք հանք, ժողովուրդ ջան, այսօր լիքը ժամանակ ունեմ, նես որ, ժողովուրդ ջան, դուք էլ անպայման լայք դրեք, բաժանորդագրվեք ալիքին, հասնենք 10 լայքի և հասնենք 130 հետևորդ, ժողովուրդ ջան, դե ուրեմն սենց ենք անում, գալիս ենք, սկզբից դուրս ենք գալիս, մի քիչ դուրս գանք, ման գանք ու նոր կմտածենք ինչ անենք, որ մեր օրը այսօր հետաքրքիր լինի ու դե, ժողովուրդ ջան, լայք դրեք, բաժանորդագրվեք, էսա քիչ-քիչ աճում ա, մոտավորապես մի երկու սերիա, մի սերիա տենց բան կանի, տենց կաճի ու նոր երկու սերիայից նոր կհավաքենք, ժողովուրդ ջան, ես անելու եմ մինչև երկրորդ 20 սերիա, ժողովուրդ ջան, 20 մաս անելու եմ, հետո արդեն գյուղում, բայց առանձին գյուղում վիդեո էլ եմ անելու, իսկ ովքեր են մյուս վիդեոն տեսել են, թե ինչեր կատարվել են գյուղում, ուրեմն շատ էդ կհասկանաք ինչի մասին ա խոսքը։ Դե լավ, ուրեմն եկեք մի հատ ստեից այսպես թռնենք մի հատ այս բասեյն, ջան, էս ինչ հավես էր, ժողովուրդ ջան, շատ հավես ա, չէ, ժողովուրդ ջուրը, հələ կոմենտներում գրեք ով ա սիրում բասեյն, անպայման կոմենտներ, անպայման ուրախ սմայլիկներ դրեք, որ հասկանամ, որ սիրում եք սենց բասեյններ, որ գնաք այս սենց գաք վերև, այս սենց մի հատ սացից տամ, այս սենց գալիս եք, այս սենց բարձրանում եք այս վրա, ամենավերևը, ու հələ մի րոպե, հələ մի րոպե, ժողովուրդ, ես բան եմ մտածել։ Ես չգիտեմ ճիշտ եմ անում, թե չէ։ Ժողովուրդ, գիտեք ինչ եմ մտածել ես հենց հիմա։ Ասեմ, թե չէ։ Ասեմ, գիտեք ինչ եմ որոշել։ Ես ոչ թե բասեյնս մեծացնեմ, այլ ֆերմաս։ Ինչ կարծիք եք, ժողովուրդ, արժի ֆերմաս մեծացնել։ Հələ գրեք կոմենտներում, բայց այդ լավ կանենք հաջորդ սերիայում։ Այսօր կգնանք տենց ուշ բաներ կանենք, հետո կթողանք հաջորդ սերիայում, էլի կմեծացնենք մեր ֆերման, լիքը բերք ունենանք, որպեսզի կարողանանք ճիշտ ժամանակ ցորեն ենք ունենալու, բայց ոչինչ, դա հասկանալի է, որովհետև ես ոչ մի գյուղ չեմ գտել, այդ անդրդը որ սկիզբն է, չգիտեմ, դրա համար ես ոչ մի բան չեմ կարող անել, մենակ ցորենով կարամ երևի տենց զբաղվեմ ամենաշատը, բայց լավ, ոչինչ, էդ էլ ա, հասնել ա նորմալ բան, չէ, ես համարյա ամեսերում տես չեմ սովածանում, բայց էլ լավ, եկեք մի հատ գնանք մի հատ բասեյն, էլի մի հատ այսպես հավեսս տվեց մենակ բաս, օրը շատ լավ պրծա, ժողովուրդ, քիչ էր մնում չհասնեի մեր այս ֆերման, կոնկրետ մի ժամ հետո մի 5 սերիա նոր էլի տենց տևար մինչև մեր ֆերման լինի, ժողովուրդ ջան, էլ եկեք մի հատ էլ այս պուճուրից թռնենք ու նոր գնանք տեսնենք ինչ ենք անում, ժողովուրդ, ոխ չես կա թռա, տեսակ, ժողովուրդ, շատ ուժեղ թռա, մոտավորապես այնտեղից ընդ թռա, բայց էլի մի րոպե, այնտեղ մի, այստեղ մի բան սխալ ենք արել, ես արժի էսի вообще գանք քանդենք ստեղից, էսի արժի քանդենք, ոչինչ, թող չտա, բայց գիտեմ երկար ա տևալու այս քարը քանդելը, բայց ոչինչ, եկեք քանդենք, շատ դժվար է այս քար քանդելը, էլ մի եկեք բարձրանանք, տեսնենք ամեն ինչ նորմալ ա, թե ոչ, հուսամ նորմալ կլինի, ու հա, ամեն ինչ նորմալ ա, այն որ համարյա ոչ մի բան չի լինում, պրոստ էսի մի քիչ պուճուր ա, էսի մի քանի բլոկներով բարձր, էլ մի հատ եկեք բարձրանանք, մի հատ վեր էս ամենամեծով էլ անենք, նոր գնանք մնացած մեր գործերը անենք, Ժոր, չգիտեմ ինչ անենք, ախր հանք գնանք, թե ինչ անենք, չգիտեմ։ Ծառ քանդելու հավես չունեմ, խոսքի գնամ վերևներից ծառ քանդեմ գամ, դե ներքևներից այդքան շատ լավ չկա, ծառ, այսքան ծառ էլի դժվար այսքան մեզ երիկ հասնի, եթե դաժե ծառ էլ քանդենք, չգիտեմ հանք գնանք, թե չէ, էլի գրեք կոմենտներում գնանք հանք, թե ուրիշ բան անենք, չգիտեմ, լե կոմենտներում անպայման գրեք ժողովուրդ, հասկանամ, ինչ անենք ժողովուրդ, հələ անպայման կոմենտներում գրում եք, ինչ անենք ժողովուրդ, գրում եք, սա մեծամասնությունը կուզի գնանք հանք, չէ՞, ճիշտ եմ հասկացել, բոլորդ ուզում եք գնամ հանք, չէ՞, թե ինչ անենք, ժողովուրդ, չգիտեմ, ոչ մեկը, ասենք, էս սթրիմ չի, որ կարենանք մի հատ գրենք, հասկանամ, ինչ եք դուք բոլորդ գրում, հասկանամ, ինչ անենք, ժողովուրդ։ Սթրիմի հետ բաներ չեմ կարող միացնեմ, գոնե դրա շնորհիվ մի բան հասկանամ, ինչ եք ուզում, գնանք հանք, թե, չգիտեմ, ինչ անենք։ Ժողովուրդ, ես բան եմ մտածել, որոշել եմ մի օր շատ երկար վիդեո անեմ, մի ժամանակ վիդեո, սթրիմ չէ, պրոստը մի ժամանակ վիդեո, գոյատևում էլի երևի, չգիտեմ, ինչ անենք, թե ուրիշ բան անենք, ժողովուրդ, թե գիտեք ինչ եմ որոշել, ժողովուրդ, երկար վիդեո անեմ, կոնկրետ մի ժամանոց, գնանք մեր հանք, ժողովուրդ, ինչ կարծիքի եք, էլի կոմենտներում անպայման պլյուսներ շարեք, ովքեր ուզում են գնանք մեր հանք, մի ժամանոց վիդեո անենք, էլի գրեք կոմենտներում։ Լավ, եկեք արդեն շատ սենց ինչ-որ երկար քայլեցինք, եկենք մի հատ նորմալ կա, արա, իմ բան էլ ձեզ պետք է ասեմ, ժողովուրդ, ձեզից մի մեծամասնությունը առանց բաժանորդագրվելու ա նայում իմ վիդեոները ու լայքեր չեք դնում, ժողովուրդ, լայքերը դրեք, ախր շատ դժվար բան չի էլի, էդի շատ հեշտ բան է, որ ընդամենը կոճակին եք սեքում լայքի, հետո սեքում եք բաժանորդագրության կոճակին, հետո զանգակին, ու դուք կոնկրետ բաժանորդագրվում եք իմ YouTube ալիքին ու դուք ամեն մի վիդեոյի մասին իմանում եք։ Ձեզ SMS ա գալիս, էլի եմ ասում, ձեզ SMS ա գալիս Xerox-ին, որ YouTube-ից վիդեո անկել է, ես եմ, էլի, եթե ես վիդեո եմ գցում, ձեզ SMS ա գալիս։ Իսկն դուք շուտ եք, դուք ավելի շուտ եք իմանում իմ վիդեոների մասին, քան թե ես, նույնիսկ դաժե ես։ Հա կարող ընթացքում տենց վիդեոն անջատեմ, հետո նայեմ, տենեմ նորմալ ա ստացվում էլ, թե ոչ, կարող է տենց մոմենտ, բայց որ YouTube-ում լինի, ամենաառաջինը դուք կնայեք այդ վիդեոն, քան թե ես, ժողովուրդ։ Ճիշտ չէ՞։ Հələ գրեք կոմենտներում ճիշտ եմ, չէ՞։ Բայց ինչ որ շատ խոսացինք, չէ՞, սենց ամենը ոչ մի բան չանենք, մենակ սենց երևի մի ժամ սենց խոսացինք, ժողովուրդս։ Լավ, ուրեմն եկեք մի հատ սենց անենք, ստոպ տանք մի հատ վիդեոն։ Ստոպ տանք մի հատ վիդեոն արագացրած, մի հատ ստեք բան է։ Ժորժ ջան, ես նորից միացա, մի բան էր եղել, դրա համար նորմալ չկարողացա ձեր հետ նորմալ խոսամ։ Ինչ էի ասում, Ժորժ, մոռացա նույնիսկ։ Ինչ էի ասում։ Հա, ձեզից մեծամասնությունը ոչ մեկ չի բաժանորդագրվում իմ ալիքին և լայքեր չեն դնում։ Շատ դժվար բան չէ։ Ընդամենը բաժանորդագրվելու կոճակին ու լայքեր դնելու կոճակին ու կոմենտներ էլ գրել, բայց լավ կոմենտներ։ Ոչ մի վատ բառ էս պետք չի էլ գրել, ասենք իմաստը վատ բառեր գրելու էլի։ Ուզում եմ էդ հասկանամ։ Վատ բառեր պետք չի, ինչ որ վատ բաներ պետք չի գրել, ախր էդ ոնց որ դուք վիդեո անեք ու ձեզ վատ կոմենտներ գրեն։ Հա, գիտեմ, շատ վատ եմ անում, որ ձեր վրով եմ տես բերում, բայց ժողովուրդ, հիմա նույնն է, գիտեմ, քիչ բան է, վիդեոից մի քիչ դուրս բան է ասում, բայց էդի ինչ ճիշտ է, ճիշտ է։ Հիմա դուք խոսքի մի օր տենց, մի օր, մի օր տենց վիդեո եք անում, գցում եք YouTube ու մի հատ մարդ, դաժե մի քանի հոգի մարդ, տենց ձեզի, չգիտեմ, վատ կոմենտներ ա գրում։ Ասենք, ինչ ապուշ ա, ինչ, չգիտեմ, գիտեմ, ամենը ոչ մեկը տենց բաներ չի գրում, բայց մի հոգի կա, որ ինձ շատ վատ բաներ ա գրում, էդի շատ վատ ա, որ տենց վատ բաներ ա գրում, բայց ես հետո իրան մի բան կանեմ, չգիտեմ, եթե դու այս վիդեոն նայում ես, այդ վատ բառ գրող այդ մարդը, եթե նայում ես վիդեոն, ուրեմն թող լսի ինչ եմ ասում։ Ուրեմն դու, եթե հենց իմ այս վիդեոն նայում ես, ուրեմն շատ ճիշտ ես անում։ Ես ճիշտ բաներ եմ ասում, բայց մուտք ընկավ։ Բայց նեսա գնալու ենք հանք, էլի, մենակ սենց բան չենք անելու։ Մենակ չեմ եկել խոսամ, էլի, պրոստը մի բան եմ ուզում ասեմ ու նորմալ սկսենք վիդեոն։ Դե, ուրեմն ժողովուրդ, ճիշտ ժողովուրդ, հա, էլի, սա բոլոր լսեք ժողովուրդ։ Հիմա դու վիդեո ես անում, տենց եկել ես, սենց, դե մի հատ տուն ես սարքում, սենց տուն, մոտավորապես ավելի սիրուն սրանից, ու հետո այդտեղ սիրում ես տենց գոյատևել, վիդեո անել, բոլոր հետևորդների հետ շփվել, հետո մի օրից մի օր տենց կոմենտում ինչ-որ մեկը վատ բառ ա գրում։ Վատ, չգիտեմ, ինչ-որ ապուշ վիդեո, չգիտեմ, ապուշ։ Հա, կարող ա ձեզ դուր չի գալիս իմ վիդեոները, բայց ժողովուրդ ջան, գոնե վատ բաներ մի գրեք։ Գոնե վատ բաներ մի գրեք, կտավն է լայք, եթե դնում եք լայքերը, դրեք ժողովուրդ։ Եթե բաժարտագրում եք, բաժարտագրվեք։ Ու այսքանն էր իմ ասելիքը։ Եթե ինձ գոնե հասկացաք, ուրեմն ոչ մի վատ բաներ մի գրեք, ժողովուրդ։ Հա, գիտեմ, կարող է սկինը ձեր դուրը չի եկել, որովհետև ես ոչ մի բան չեմ կարող անել, որ ես սկինս փոխեմ, որովհետև ես ձևերը տեն նորմալ չգիտեմ, ոնց փոխեմ, ես էլ եմ զզվել այս սկինից, ոչ թե զզվել էի, հոգնել ավելի շատ, բայց կոպիտ ասած զզվել։ Ու տենց բան եմ, ուղղակի տենց երևի ձեր դուրը չի գալիս, դրա համար եք սենց բաներ գրում։ Չգիտեմ, լավ լայքը գնանք քնենք, արդեն չեմ գիշեր խոսացի, ժողովուրդ նույնիսկ։ Հեսա գնանք քնենք ու արդեն գնանք հանք, ժողովուրդ։ Անելու բաներ չկա։ Գիտեմ, համարյա վիդեոյի կեսը ձեր հետ խոսացի, ավելի շատ կարծես ինչ-որ գործ արեցի, արոսի եմ մտել իմ սունդուկ։ Արելի մտա, հիմա էլ 6 րոպե մտա, լավ, օքեյ, եկեք մի հատ քնենք ու արդեն գնանք երևի հանք, երբ ճանապարհին ձեր հետ էլի կխոսամ, ինչ որ հետաքրքիր բաներից կխոսանք, թե ինչ անենք հաջորդ վիդեոյում։ Մի հատ եկեք էսի վերցնենք, մի հատ եկեք էսի վերցնենք, ու մի հատ էլ եկեք ֆակելը վերցնենք, ու դե եկեք մի հատ էլ, ինչ ասեմ, սոված չեմ սովածանում, դրա համար եկեք մի հատ մեր տապուրը վերցնենք, ու դե մի հատ էսի քանդենք, ժողովուրդ։ Հեն, ուրեմն, ուրեմն սենց ենք արագ էսի քանդում ենք, արագ ստեղից ու մի հատ սենց ենք անում, էս մի հատ գցենք իմ սունդուկը, հա, գցենք, բան, արագ էսի մի հատ գցենք իմ էստեղ, սունդուկի մեջ, ու ժողովուրդ, սպասեք երկար վիդեոյին, որպեսզի շուտ ընկնի։ Երկար վիդեոյում տես կխոսանք էլ իրար հետ նորմալ ինչ կիսատ մնաց, բայց հիմա մեզ պետքա գնալ հանք, ժողովուրդ։ Երևի հիմա վիդեոյի կեսը կոնկրետ ես խոսացի ձեզ հետ, բայց ինձ թվում է դուք ինձ հասկացաք, էլ վատ կոմենտներ հուսամ չեք գրի, որովհետև ես ամեն ինչ անում եմ ձեզ համար։ Օրինակ ես ասենք բանը, ես այս վիդեոն հատուկ ձեզ համար եմ ես սարքում, ոչ մեկի համար ես չեմ սարքում, ինձ համար չեմ սարքում այս վիդեոն, ես հատուկ ձեզ համար եմ սարքում, որ դուք տեսնեք ու, չգիտեմ, սենց ուրախանաք, չգիտեմ, տենց ինչ-որ բան անեք, տենց սկին նայեք, հետաքրքրություն կան գոնե ձեր մեջ, գոնե մի բան սովորեք։ Խոսքի Minecraft եք մտնում, ձևերը չգիտեք, հետո սովորեք։ Կամ Pojav Launcher եք քաշում, ձևերը չգիտեք, իմ վիդեոն նայելու ընթացքում տենց սովորեք։ Հիմա գիտեմ դուք ինչ եք ուզում գրեք, ասում եք, էս ինչ է էսի խոսում, էս ինչ է գրում, բայց ասում եմ, էս ինչ է գրում, էս ինչ է ասում, բավշե մենք քեզից լավ ենք ամ։ Հա, ժողովուրդ, գիտեմ, դուք ինձ թվում է սա էլ կարաք Minecraft խաղաք, դաժե ինձանից էլ լավ, բայց ժողովուրդ, վատ կոմենտներ անկարծ չգրեք, վատ կոմենտները հետո ձեզ կարող է հասնի այդ կոմենտները, դուք վիդեո գցեք, հետո ձեզ հասնի այդ կոմենտները, ու ինչ արժի անել, ու ոնց ընդ զոմբի է գալիս մեր հետևից, բայց մեր վրա, մեր հետևից կոնկրետ սենց պիտի գար, բայց լավ, օքեյ, ուրեմն ինչ է պետք անել, ախր անելու բաներ չկա այս հանքում, նորմալ վեж չկա գոնե քանդենք, ինչ չկա քանդենք, հավաքենք, վերցնենք, չգիտեմ, մենակ սենց անկապ տեղեր կա մենակ, սունդուկ, սունդուկը, որը մեզ հեչ պետք չի էլ համարյա, որովհետև մեջը նորմալ մենակ էս բաները կան, էս ռեսն ու բան մանը կա, բայց արժի մի հատ էլ իջնել էս կողմը նայել, արժի, չէ՞ ժողովուրդ, ես տեղել եմ, թե չէ ժողովուրդ, ոսի սենո, արժի մի հատ սենց ասած մի հատ ֆակ էլ դնել, որ ամեն ինչ նորմալ գնա, էլի, չգիտեմ հետո ինչ կլինի իմ հետ։ Կիաս այդ սարդի ձեն էր գալիս։ Չգիտեմ դուք լսում եք թե ոչ, ես տեղ մի բան եղավ։ Ես քի թուրս չվերցրեցի, ասենք։ Իմաստը թուր չվերցնելու բան, որ ստե քի դրեցի, ես որ պետք չէր ստե դնել, մի հատ եկեք հետ վերցնենք ու մի հատ հասկանանք որ կողմով ենք եկել։ Որ ինձ թվաց զոմբի է, լուրջ եմ ասում, ինձ թվաց զոմբի է։ Բայց լավ, օքեյ, կարևորը ուժ բան, ուստե մի հատ էլ հանք կա, բայց այս հաջորդ սերիայում երևի կանենք, չգիտեմ, երկար վիդեոն կգանք, ստե կիջնենք, մի ժամանակ մոտավորապես տենց վիդեո եմ անելու, սթրիմ չի լինելու, բայց որտեղ սթրիմի անդերը, չգիտեմ, մի հատ էլ Սանդեր սունդուկը, բանը թող գնա, վաշե կարայց սենց ընկնի, չգիտեմ, քիչ ընկնում, թող գնա վաշե մի հատ էս արժի քանդել, մի հատ էս արժի քանդել, մի հատ ստուց վաշե կարանք, չգիտեմ, պես դնել, այ, ըստե, մի հատ էս արժի դնել, այ, չգիտեմ, ինչ անենք, մի հատ արժի դնել վաշե, այ, վաշե արժի ստուց գցել է, շեսի ստուց արժի մի հատ գցել, էս է կանենք ստուց վաշե գցենք, ինչու մեզ չպետք է կանա, արժի մի հատ գցել, մի հատ գնալ տուն արագ, թուրս վերցնենք ու վերադառնանք, բայց վիդեոն չեմ անջատել, ստոպ չեմ տա, դուք բոլորը տենաք ձեր աչքերը, որ ես չեմ մտնում դվրցքի, այ հենց հիմա գնում եմ իսկականից իմ թուրը վերցնեմ, եթե հիմա ստոպ տայի վիդեոն, դուք ձեզ կթվար, որ ես դվրցքի շնորհիվ եմ, չէ, վերցրել, ես այդ գիտեմ, ասում եմ, դուք հենց տենց էլ կգրեք, բայց հիմա մեզ պետք է մի հատ էս ըստեղ դնել, մի հատ արժի սենց անել, մի հատ բարձ գնալ հետ տուն ու մեր բանը վերցնել։ Էս էլ ինձ թվում է լավ երկար կլինի, որովհետև համարյա վիդեոյի կեսը կոնկրետ ես խոսացի ձեզ հետ ու ավելի կարևոր բաներ տենց ասեցի, որ հանկարծ տենց վատ կոմենտներ անպայման չգրեք, որովհետև հետո վատ բան կլինի, հետո դուք վիդեո կանեք, ձեզ վատ բան կլինի։ Հիմա գիտեմ 1000 անգամ ձեզ ասեցի, բայց ես հատուկ ձեզ համար եմ ասում, որովհետև ոչ ձեզ չանեք, ձեզ վատ բան կոմենտներ գրեն։ Ուրեմն սենց արժի մի հատ անել, ուրեմն էս մի հատ արժի գալ էս կողմ, տեսեք թուրս եմ, ստես վերցնում եմ, ոչ մի դվրցքի բան չեմ անում։ Ստես թուրս վերցրեցի, նորից իջնում եմ հետ այդ նույն տեղը, որտեղից որ եկանք, որը ասացինք մեզ թուր ա պետք, ու տես արագ տենք հենց գնում, ժորդ, էլի իջանք էս հանքի ախր, էս հանքը մի քիչ բանոտ ա, մի քիչ տրամադրություն ա գցում, գիտեմ, մի քիչ հավես ա գցում, օրինակ իմ հավեսը հիմա կորավ ա, հավը որ էս հանք եմ եկել, չգիտեմ, քի հավեսս կորավ, բայց հիմա որ ես մտել եմ, հատուկ ձեզ համար եմ անում այս վիդեոն, ես ոչ մեկի համար, մենակ իմ հետևորդների համար, իսկ ովքեր ինձ չեն բաժանորդագրվել, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի շուտ դուրս գան այսպիսի Minecraft-ային վիդեոները։ Ու դե մի հատ արժի էսի քանդել, մի հատ էս էլ արժի քանդել, մի հատ ստուց էս էլ, մի հատ էլ, չէ, էսի ոնց որ պետք չի քանդել, մի հատ անասնա, լավ, օքեյ, սենց մի հատ էս եկեք գցենք այստեղ, ու մի հատ վազելով սենց ենք, չէ՞, կստացի եկել, ու մի հատ արժի սենց հետ գա, գնալ է հենց սենց ենք, չէ՞, եկել, հետո սենց եկել ենք, սենց հետո իջել ենք, օրը լուրջ եմ ասում, ինձ թվաց ստեղ սարդ ա, չգիտեմ, ձեզ թվաց տենց բան, թե չէ, բայց ինձ լավ էլ եմ որ թվաց, շոր, լուրջ եմ ասում, ոնց սիրտս գես ձևի կայնես, արես, ինչ անենք, էսի գնենք կողմ, ինչ անենք, ինչ անենք, որ էսի չվերցնենք, պատկերացնում եք, ալմազ գտնեմ հենց հիմա ես տեղից, ինչ ձև կցնդվեմ ես հենց հիմա, ոչ կանենք էս բաները գցենք վառենք, էստեղ, մի հատ էստեղ, մի հատ էստեղ, մի հատ էլ էստեղ, վրա վառվի վաշե, ինձ չպետք է կամ վեշեր են որ, էստեղ ինչ կար, էստեղ, ո՛յս բաց էստեղ սունդուկ կա, բայց լավ, օքեյ, ամեն ինչ նորմալ է, այն սարդոստայնի տեղավ շատ ելնում ա տենց բաներ, ու լուրջ եմ ասում, քի էս կոտը ինձ թվում որ խին ինձ ամեն անգամ ստե վախացնում, ուզում եմ վախացնեն ինձ ստե։ Որտեղ էր այդ տեղը, հա սենց է չէ եկել, որ սարդոստայն։ Հա սենց է եկել, հետո ժողովուրդս, հետո սենց է եկել, չէ՞։ Հա, հա, ժորդ, ստե մի հատ արժի մի հատ ֆակել էլ դնել նույնիսկ։ Այստեղ մի հատ արժի ֆակել դնել ու արդեն ասել գործի են, որ ստենք բոլորը քանդենք։ Են բոլորը քանդած, բլոկի քան, բլոկ քանդես էլի ժորդ։ Լուրջ եմ ասում, պատկերացնում եք, ստեղ մի հատ միամիտ բան գտնեմ ժորդ։ Ալմաս ինչ ձև լավ կլինի ժորդ։ Շատ ուրախ օր կլինի երևի այսօրվա վիդեոն, այն բաների պես, ոնց որ ես գտել եմ բաները, մի հատ սրանք արժի մի հատ քանդել, մի հատ արժի ես էլ ստես վերացնել, թող գոյություն չունենա, ու վсё ժորդ։ Սրանք բոլորը ես քանդում եմ, բան, ուրս ինչ երկարատև ալու երևի թուրս կյանքի բանը, ոնց որ ես տուրս վերջանում է, հա։ Բայց կսում եք, այս պայն զոմբիներ լինեն։ Ստեղ ես ինչ ձև վատոր կունենամ այսօր, երևի ամենաշատը վատոր կասնել ավոր։ Էլ սպասեք, ես ինչ աստեղ։ Որ լուրջ եմ ասում, ինչ նորություն ենք մենք հենց հիմա գտնում, սա լավ կախեց, այն որ թուրս կյանքերը կոնկրետ պրծնելու վրա եմ, չկա։ Սպասեք, էսի քանդենք։ Օ, ժողովուրդ, էլ ստե կոնկրետ, ոյ, ժողովուրդ, ինչ ա եղել էս քանդելը, լավ, լեք, մեծ քանդենք, ձեռքով ավելի հեշտ ա քանդվում, մի հատ էս արժի մի հատ ստեղ, մի հատ էս դնել, հետո մի հատ արժի բերել այս, մի հատ էս էլ էս քանդենք, մի հատ էս ստեղ դնենք, մի հատ էս ստեղ։ Ժողովուրդ, բայց ստե մի հատ արժի մի հատ ֆակել դնել, ու մի հատ հասկանալ ստե ինչ է կատարվում։ Ու այդքան էլ վատ բան մոմենտ չի։ Մի հատ էս եկեք քանդենք, ու այս թվաց էս քանդակներ, բայց լավ, օքեյ։ Ինչ ա ստեղ կատարվում, նորություն ենք, հա, գտնում։ Արս, մի հատ եկեք էսի մի հատ ստես վերացնենք, իլի ախպոր պես ժողովուրդ, խանգարում ա, ահա որ, այն որ, ու դե սենց վերջ։ Այսքան տեղ արդեն լրիվ տուպիկ ա, այն որ բան չկա, մենակ ստեղ կա երկաթ ու դե ածուխ, իհարկե ածուխը բնականաբար պետք ա լիներ, որովհետև ստես տեղերը շատ ածուխ ա լինում, քան խոսքի երկաթ, բայց լավ, օքեյ, հիմա եկեք փորձենք հլը հետ եթանք ու արդեն գնանք տուն, նորմալ վիդեոն վերջացնեմ, գիտեմ, սենց կարճ է տեղավ այսօրվա վիդեոն, ու ամենաշատը երևի խոսացինք, ասես սենց եկանք ստեղ բան արինք, իրար հետ խաղացինք, սենց եկանք ստեղ, գիտեմ, քիչ անավես այսօրվա վիդեոն եղավ, բայց դուք ամենայն դեպս լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի սենց վիդեոները շուտ-շուտ դուրս գան, որ հետո մի ժամանակ վիդեո լինի, սթրիմ չէ իհարկե, էլի, բայց դե հիմա եկեք, ոնց ենք ստացել, սենց, հա, հա, սենց ենք եկել, հիշում եմ, մի հատ էս արժի որ 40, արժի չնայած սրանցով կարող ենք հետո նետեր սարքենք, բան, չգիտեմ, հետաքրքիր բաներ սարքենք, էլի, արժի էս մեզ պահել, որ սանդեր բանը նայած, էս սենց ենք եկել, հա, սենց ենք եկել, ժողովուրդ, չէ, չէ, ստեղ արդեն տուպիկ ա, ստեղ արագ սենց հետ ենք գնում։ Ամենայն դեպս նորմալ այսօրվա վիդեոն կոնե, սենց գնաց, հուսամ, հետո սենց գալիս ենք, մի հատ էս քարը տվեք ստեղ, էս մի հատ գիտեք ինչ արժի անել, մի հատ էստեղ դնել, մի հատ էստեղ, մի հատ էլ էստեղ։ Դուք սենց երևա էլի, որ էստեղ ստեղ կա, որ ավելի շատ հիշեք տեղը։ Արա, վայ, մոռացել ես, էստեղ դնենք, էստեղ։ Արա, արա, սից սկալ արեցի ես էս նոր։ Արա, էս մի կերպ կասեմ, չասենք։ Մի հատ էլ այստեղ, վсё, ժողովուրդ։ Հիմա պետք ա մեզնից գնում ա մի հատ գնալ հետ տուն, էս վեշեր գցենք, փակենք այդ մեր այդ բանը, այդ փոսը, որը որ մենք փորել ենք, եկել ենք էս հանք։ Մի հատ բոլոր վեշեր կգցենք տուն, կփակենք, նոր հետո վիդեոն կվերջացնենք։ Այ, որ այսօր քիչ անովես այսօրվա վիդեոն եղավ, որովհետև էս հանքի պատճառով, էս հանքը կոնկրետ տրամադրություն ա գցում, հենց հիմա իմ տրամադրությունը կորավ։ Ոչ թե տրամադրությունը, այ հավեսը, այն որ ամենը հավես չունեմ վիդեո անելու տես շատ, բայց հիմա վիդեոն կակրած վերջացնում ենք, շուտ վերջացնենք, էսի գցենք այնա կակրած գիշերն էլ ընկել ա, էսի գցենք բոլորը ստեղ, մի հատ էս տվեք ստեղ, էսի ստենց ենք անում, սենց ստեղ, էսի ստեղ, էսի ստեղ, էսի ստեղ, էսի դե ստեղ ու դե վերջ, ժողովուրդ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, կոմենտներում գրում եք անպայման այսօրվա վիդեոն ձեզ դուր եկավ ու անպայման լայք է դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին, հասնենք 10 լայք և հասնենք 130 հետևորդ ու դե ժողովուրդ ջան, ես էլ հասնեմ պարկեր քնելու և դե ինչ, պակա-պակա, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոն, բոլորին հաջողություն։